Հարև ձեզ։ Ներողություն, դուք դեպքի ժամանակ մասնաշենքում եք եղել, մենք ձեր հաշվարկությունը լսեցինք, պատմում եք մանրամասներ, որ դեհի պայթյունի ձայն չեք լսել, ինչ է տեղ ունեցել։ Չէ, հարցրեցի, այսինքն չի կանչեցին, հետո են կանչել, որ ինձ նոր կանչել են, ստեղի սլեսար են ես, փականագործն եմ։ Անդեղ ջրագեծ էր վնասվել, գնացին, ջուրը փակամ, հետ եկամ, դուս եկա։ Ես այդքան բան գիտեմ, ի՞նչ մանրամասը, ոնց որ դուք եք լսել, նույնն էլ ես եմ լսել։ Ես ուղղակի գնացել ջուրը փակել եկել եմ։ Դուք աշխատակից եք։ Ստեղի փականագործն եմ ես, ես կորպուսի փականագործն եմ։ Դա եղել է ձեր հանդերձարանը, այդ սենյակը որտեղ։ Ոչ, այդ ԱԳԵ-գործների հանդերձարանն է, մենք կապ չունենք դրա հետ։ Իսկ պայթյունի ու ցայնը։ Պայթյունի ժամանակ ես ֆիզկուլտ կորպուսում եմ եղել։ Այնտեղից ձայնը լսվել է։ Չէ, չէ, ես չեմ լսել։ Իսկ առաջիններից մեկն եք, որ մոտեցել եք այստեղ։ Չէ, արդեն ես եկամ սկորիով մեկին տանում եմ։ Բայց պայթյունը ալի ծանոթ եք վիրավորներին, ովքե վիրավորվել են կամ մահացածի հետ ծանոթ եղել եք, աշխատել եք։ Հա, միասին ենք աշխատում, միասին ամեն օր հանդիպում իրար հետ նստում, վեկերնում, ծուշտում։ Չէ, չէ։ Նրանք կանաչապատման բաժնի աշխատակից են։ Հա։ Իսկ ի՞նչ տարիքի են մոտավորապես։ Ես ինչ իմանամ, 60, 50 մահացածը սենյակում է եղել։ Ես չգիտեմ, ես որ եկել եմ, արդեն են վիրավորներին տանում են։ Դերեք ասել եք դուք այն հարկում քիմիական նյութերի պահեստ է եղել։ Ոնդեղ եղել է, բայց սա մաքրված տարված է արդեն։ Հա, բայց այդ ժամանակ եղել է։ Դրանից հետո։ Ես չգիտեմ, հիմա եղել է թե չի եղել, ես չգիտեմ։ Շնորհակալ եմ։